Gjezesë alenem ut tarekan, apërëm e majrikiset, mërtu nësat, qurt, u honave varë qoven kapërëm. Men gjepek menk se pakantune qenk unecel. Ես էլ, մամաս էլ, հոգտել ենք արդեն տնից տուն տեղափոխվելու համար։ Մաման աշխատում է, որ կարողանա ինձ պահի։ Մամա ջեր մստում քախանանում, տնկում է, աշարում է, մամա շատ է հոգնում։ Հացը բերեց։ Ապրես բանս, դե սա լցնեմ ուտես։ Լացա լինում, նեղվում է, ասում է, որ մեր տեղը, որ մենք լավ ապրենք, ես կեզ գիշերոտիկ դպրոցից կհանեմ, հավատում եմ ես իրան։ Մամաս հնարավորություն չունի, որ ինձ կոշի կարնի, սպա ուսակարնի, շոր արնի։ Մեր հարևաններն էլ մեզ օգնում, իրան շորն ու կոշիկն են տալիս, որ իմ կոշիկը ծակալինում, իմ մայրիկը կարում է, որ ես հագնեմ, գնամ գիշերոտիկ դպրոց, ամանչում եմ ես, որ իմ կոշիկը ծակա։ Մաման կարում է, որ ես հագնեմ, գնամ դպրոց։ Պապան ավտովթարից մահացել է, իրանը միշում, ես իրան շատ էի սիրում, կարոտում։ Պապայս դեմքը իրան, ես իրան շատ եմ սիրել։ Ինքի ձաս մեր դու եմ սիրուր ուժեղ տղեն ես, պետք է մեծանաս իմ նման ուժեղ տղալին ես։ Ես անելու եմ ամեն ինչ, որ իմ պապան երկնքից նա ու հպարտանա ինձանով։ Ու որ մեծանում մամայ շատ լավ եմ պահելու։ Անենց եմ անելու, որ ինչ էլ ջեր մստերում չաշխատի, իրա ձերը պուշ չմտնի, իրա մեջքը չսավա։ Մամայս վարդի պես պահելու եմ, շատ լավ եմ պահելու։ Մեր տունը շատ խոնավու ցուրտ էր, դրա համար ես հաճախում եմ գիշերոտիկ դպրոց։ Գիշերոտիկում հաճախում են այնպիսի երեխաներ, որ անսնողներ իրենց չեն կարողանում պահել։ Գումար չունեմ ապրելու միջոց չունեն, դրա համար ստիպված իրազբալիկներին տալիս են գիշերոտիկ դպրոցներ։ Իմ մաման էլ ստիպված իստարավ գիշերոտիկ դպրոց։ Բայց նոր իմ մաման լիքը-լիքը գումար կունենա, ույս գիշերոտիկիս կհանի։ Հաստատ էտ օրը գալուա։ Գիշերը իրան է հիշում, երազիս մեջ, պատատվում էի բարձին, գիտե իմ մաման իմ կողքնա պարկած։ Լացում էի, նեղվում էի, գավատում էի, որ մայրիկս կալու ենց մի օր ստեղի ստանի։ Գիշերոտիկ, բանը, մենք զբաղվում ենք, նկարում ենք, կնում ենք բակ, եթե տաքա լինում, նկարչություն ենք անում, երգեր ենք սովորում, տելևիզոր ենք նայում, կնում ենք ճաշարան ու խաղում ենք երեխեքի հետ։ Մամաս ապահովում, որ ես գիշերոտիկում սովոր չեմ մնում, միշտ առողջ եմ լինում։
Շաբաթվա վերջ մայրիկս գալիս է ինձ տանում է տուն։ Ես իմ մամայի շատ շնորհակալ եմ, որ ինձ ինչքան կարողանում է պահում է։ Ոչինչ, որ ես ավելագիշերոտիկ դպրոցեր չեմ ջղայնանում։ Ու իրան ասում եմ, ոչինչ, մամ ջան, ես օրերը կանցնեմ, լավ օրեր կգան։ Լիաքավ խարութում ես տեսել է բիբավերասիրած երշիկներից պեկը, ուզեցել է ասել է բավական ես, ես իմացել է, որ իմ փող չկա իմ մամայի մոտ։ Միշտ էլ տենց աղել ես խաղալիք եմ ուզել, երշիկ, հաց, հագուստ, եկել եմ տուն, բայց իմ մամային չեմ ասել, որ իմ մայրիկը չտխրի։ Իմ մաման ընքան հոգս ունի։ Անենց եմ ուզում, որ ես էլ ունենամ իմ սեփական շորերը, ոչ մեկի շորերը չհագնեմ։ Ես է խանութից թափթազա շորեր հագնեմ։ Ես ոչ մի անգամ չեմ գնացել կաֆե, սրճարան, խաղեր, այդպես տեղեր ես չեմ գնացել, միշտ տելևիզորով եմ տեսել, որ այդպես տեղեր կա։ Ես մի անգամ նայեցի, ես կամ հաղորդում ու ասեցի, այ քեզ բան, երեխաների երազանքներն ա իրականացնում։ Ասեցի, մամա, արի մենք էլ նամակ գրենք, ու նամակ գրեցինք։ Ես գիշեր ցերեկ մտածում եմ իմ երազանքը երբ է իրականանալու։ Մի անգամ ես կան հաղորդում ասես գալիս ենք ես փորձնական նկարելու։ Պատրաստվեցինք սիրտս ընեն ձեր խոփում, ասեցի բա որ չընտրվեմ։ Ես մտածում էի գոնե մի անգամ ես կամ ինձ ընտրի, ես ունեմ ասել տենց երջանի կար ունենանք, լավ։ Մտածում եմ ով այս դիս լավը, որի կգնա ես չգնամ։ Ես մտածում եմ իմ մաման, մտածում եմ, տեն ասում է, տես որ կգա, որ ես եկ գնամ։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Սյուզաննա, դուք եք Ալենի մայրը։ Այո։ Ձեզ անհանգստացնում են ես կամ նախագծից։ Այո, լսում եմ ձեզ։ Տիկին Ռոզա Ծառուկյանը ձեզ համար սնունդ եւ տնտեսական ապրանքներ է ուղարկել։ Նաեւ Ալենի համար իր երազած հեռախոսը։ Շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ, ցտեսություն։ Ցտեսություն։ Ասաց հեռուստաընկերությունից է Ռոզա Ծառուկյանը նվերներ է ուղարկել։ Կմոտենա մեքենան ձեզ։
քեզ ինչքան նվերն էլ կարել է։ Դես տիկին Ռոզա Ծառուկյանն է ուղարկես, քան բաները կմարտես։ Ես դավակի մեջ մոտ թոքն նվեր եմ ուզել ես կամ հաղորդումից։ Ես հեռախոս եմ ուզել, որ կարողանամ գիշերօթիկ դպրոցից զանգեմ իմ մայրիկի հետ խոսեմ։ Կարոտում եմ իրան, իրան շատ եմ ես կարոտում։ Լավ եմ, ինչեր ա ուղարկե նայի։ Իկի Ռոզա Ծառուկյանը քո համար ինչ նվերներ ա ուղարկե։ Ինչ ենք ասելու իրան։ Շնորհակալություն։ Ինչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Իկի Ռոզա Ծառուկյանի։ Ինչ ես խնդում, ալեջ։ Քու քաշին ակնկալում ես։ Դուրտը։ Ահա։ Ահա, թե գնա։ Երանի մի օր զանգի ես կամ հաղորդումը ասի, Ալեն, ընտրվել ես, արի, տես քո սիրած դերասանին։ Ես շատ եմ երազել տեսնում Ստեփան Ղամբարյանին, ես իրա դերերը տեսել եմ, իմ համար ամենալավ դերասանը Ստեփան Ղամբարյանն է, որտեղ ես իրան շատ եմ սիրում, իրա դերերը։ Ես կուզենայի իրանումով մեծանամ, դերասան դառնամ ու լավ մարդ, որ կարողանամ մայրիկիս պահեմ։ Մեջս զգացմունքների տեղատարափը իմ համար շատ կարևոր մի հատ քայլ է, որը ես իմ կյանքում անում եմ։ Կփորձեմ այսօր իր կենցաղից կտրել ու իր համար ստեղծել մի հատ միջավայր, որտեղից ինքը կարող է սկսի իր կյանքը նորովի ու ինքը սկսի հավատալ այդ երազանքներին ու ձգտի ավելի կարևոր ու բարձր արժեքների։ Մի անգամ տելևիզորով ես տեսել եմ մի հատ աղջկա երեխա, ինքը ակնոցներով էր, բումբունիկներին տեսավ, ինքը իր երազանքը իրականացավ։ Մտածում էի տենասի մեջ մի օր տես լավ բան կկատարվի, մի օր ինձ այցի կգան իրանք։ Ես միշտ մտածում եմ, դեն ասեմ բոմբոնիկի երեխաները որտեղ են ապրում։ Հիմա նախև առաջ փորձենք իրականացնել իր առաջին երազանքը։ Բոմբոնիկի երեխաների հետ միասին ես կհակնեմ իրանց շորերից մեկը, քանի որ ինքը շատ ուզում էր տեսնել բոմբոնիկի երեխաներին, ես բոմբոնիկ կդառնամ հենց այս պահին եւ կմտնենք ներս, կտեսնենք թե ինչ ռեակցիա կտա ու ոնց կսկսվի մեր հանդիպումը իր հետ։ Ինչ երազանքներ ունես։ Որ
տեսնեմ բումբունիկի հերոսները եւ տեսնեմ իմ սիրելի դերասան Ստեփան Ղամբարյանը։ Իսկ ինչ ես ուզում տեսնես Ստեփան Ղամբարյանին։ Որտեւ ես իրան շատ եմ սիրում։ Լավ է։ Կրենք։ Դե կրենք։ Ալեն, ցավոք սրտի, ժամանակ դեկե որ մենք քեզ հրաժեշտենք։ Ուրախացած ու բարեցի, բայց խոսքը չէք ալ որ բոլորից լսելու ես, չէ՞։ Իսկ դու հավատում ես որ երազանքը արդեն իրականանում են, ճիշտ է։ Այո։ Ես ցավոք սրտի մենք քեզ պետք է հրաժեշտենք, այլ մենք փաթաթեմ քեզ։ Համադրանի դի։ Մի՛ փաթաթի։ Մի՛ սիրուն տղա։ Դե ինձ էլ փաթաթվեք, որովհետև ես մնում եմ Ալենի հետ։ Է, բայց ես չեմ գա։ Ոչ, դու գնացեք։ Պանդայ դա։ Դե դու գնացեք, ես չեմ։ Պանդայ, դու խոսք եք վեմ մեզ հետ։ Չէ, ոչ, ոչ, ոչ։ Խոսք ես տվել։ Ոչ, ոչ, ոչ։ Ալենարի հրաժեշտանք։ Իս դու խոսք ես տալի որ մեր Պանդային լավ կնայես։ Այո։ Ամենջուրը դա։ Ապրես։ Հա, բամբուկեր։ Այո։ Դե իս Պանդայի քեզ տեսնուն ասեն մենք ինքն։ Տեսուն։ Պանդա, լավ մնաց։ Տեսություն, Պանդա։ Տեսություն։ Այո, տեսություն։ Տեսություն ձեզ, Պանդա, տեսություն, որ կարող ես։ Ալեն, ասաց տեսություն։ Տեսություն։ Ապրես։ Լավ մնաց։ Իսկ ես ուզում եմ Ալենի հետ մի քիչ զերոց եմ։ Էստեղ նստենք։ Ահա։ Ահա։ Ես մնում եմ Ալենի հետ, չեմ գալիս։ Մնացինք մենք վերոնցով։ Հա։ Հա։ Ես սկսի ծանոթացնել ինձ քո մայրիկի հետ։ Քո մայրիկի անունը Սյուզի։ Սյուզի։ Ես ապրում եմ մայրիկիս հետ։ Մայրիկս աշխատում է ջերմոցներում։ Ջերմոցներում։ Այո։ Ես գնում եմ գիշերօթիկ դպրոց, բայց դա ժամանակավոր է։ Իսկ դու գիշերօթիկում ո՞ր դասարանում ես սովորում։ Երրորդ։ Երորդ, հրաշալի Ալեն, հրաշալի։ Իսկ մայրիկը հպատանում է քեզ նո՞ւ։ Այո։ Ապրի մայրիկը։ Ինչ երազանքներ ունի Ալեն։ Ես ասում եմ նրանից, որ բումբումիկին տեսար։ Ես շատ եմ երազել տեսնել Ստեփան Ղամբարյանին։ Բայց ինչու հենց նրան։ Որտեղ ես իրան շատ եմ սիրում։ Ինչու ես շատ սիրում, այո, օրինակ ինչի համար։ Իմ երազանքն է ես իրան հանդիպել։ Հա, բայց ինչի համար։ Օրինակ ինչով առանձնացել ինքը, որ ուզում ես իրան տեսնես։ Ես իրան շատ եմ սիրում, իր դերերը։ Որտե՞ղ դես իրան, ինչ կասես։ Կփաթաթվեմ, կփաչեմ, ես իրան կասեմ, որ ես քեզ շատ եմ սիրում, քո դերերը, ես իրան հարցեր կտամ, ինքինց։ Դե հենց դու։ Այո, իրան սիրեմ, սիրեմ։ Ես դու քարտի քեզ դնեմ։ Դες դիտապեմ դու դառը Պանդա։ Չորենիլ քակնես։ Դեյնոսն ցարա։ Պանդան դարձավ փոքրիկ Պանդա, փոքրիկ կունգֆու Պանդա։ Նայես Պանդայի մուլտիկը։ Հա։ Ամենաշատում էի սիրում ընդ։ Պանդայի։ Լուրջ։ Դե պատմեք ոնց եք։
Ոնց պետք է լինենք, մենք շատ էինք ուզում, շատ էինք ցանկանում մանավանդ իմալ են չոն։ Բայ, գիշեր ցերեկ լացում էր, երեկ մանավանդ։ Ես չեմ ուզում ոչ մի բան, ես ուզում եմ տեսնեմ Ստեփան Ղամբարյանին։ Հիմնականում գիշերօթի կհաճախում, գնում ա գիշերօթի, ես մենակ եմ, ամուսինս մահացած ա։ Ստիպված տվել եմ գիշերօթի դպրոց, որ կարողանամ գոնե հետս դաշտ չտանեմ երեխուն։ Դե հիմա ես քեզ գիտես ինչ եմ առաջարկում։ Ես քո համար նվերներ եմ բերել։ Նվերներ, շորեր, կոշիկներ։ Ուզում եմ հագնենք այդ շորերները, կոշիկները, սիրունանանք ու միասին գնանք մանկական սրճարան ու տեսնենք այնտեղ ինչ կարող ենք անել։ Ես որ գալիս էի այստեղ, գիտեի, որ օրս երկար է ձգվելու ու մինչև մանկական սրճարան հասնելը ես կսովացանամ։ Ու ճիշտ ասած իմ հետ բան եմ բերել, ուտելու հաց երշիկ, որ միասին ուտենք։ Դուք որտեղից գիտեք, որ ես խանութում երշիկ եի տեսել, ամենասիրած երշիկներից։ Հա՞։ Հա։ Ես ճիշտ ասած գիտեի, իմացա, ցիտիկները ինձ ասացին, գալուց ասացին, որ անպայման երշիկներ տար ու ես չգիտեի դու որն ես սիրում, ես մի քանի տեսակ բերել եմ։ Դու որը կսիրես, դա էլ կուտենք։ Լավ։ Ես ցած մի քանի բան եմ բերել, ես մեկ։ Ճիշտ ասած, հետո սենց։ Ահա։ Սենց, այս տեսակ, հետո մի հատ այս տեսակ եմ բերել, հետո մի հատ էլ այս տեսակ եմ բերել։ Հիմա որից ենք ուտում, դու ընտրի։ Ես։ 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 Ուրեմն ես ենք ուտում, դուք էլ եք սրանից ուտում։ Իմ համար մեկ է, կարևորը ինքնը։ Ճիշտ ասած ես սրանով եմ ուզում ուտեմ ու դրա համար ուզում եմ քեզ մի հատ սենց դնեմ, իմ ձեռով սարքեմ։ Ահա, ես էլ սենց։ Ես քեզ։ Խնդրեմ, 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 ես մամային, խնդրեմ, ես էլ ինձ, վերջ, չոզ դալու։ Ստեփան ապրեսին սիրո ջերշիկն է, ստորակալություն, որ բերել եք։ Խնդրեմ, ցավոտ տանեմ, խնդրեմ։ Ինձ ուրախ եմ։ Ես էլ։ Դու մենք մանկական կաֆե չէ՞ հետո։ Բայց երշիկ ուտում ենք նոր։ Ես շատ էի ցանկանում, գոնե մի երազանքը իրականացնեմ իրա։ Լացում էր, չէ՞։ Իսկ ինչ էիր սպասում, որ այսօր ի՞նչ ա լինելու։ Ուրախոր։ Ես մտածում էի, թե դուք երբ եք գալու, ես միշտ մտածում էի, իմ երազանքը երբ է իրականանում, թե ես մի օր ուրախ լինեմ, իմ երեխես դերասանին տենամ ու տեսա։ Դուք ինձ հավանեցի՞։ Շատ։ Ահավոր շատ, ահավոր շատ։ Ցավոք տունը։ Ես սկզբում զարմացա, չէի սպասում, որ կամ մի հատ փոքրիկ տղա, որը շատ ուզում է ինձ տեսնի։ Ես ուղղակի քո ցանկությունը չէի կարա չիրականացնեի։ Այդ նաև իմ ցանկությունն էր, որովհետև ես ուզում էի տեսնել այդ ով է ուզում ինձ տեսնի այդքան շատ։ Ու ես շատ ոգևորված եւ շատ հուզված եկել եմ այսօր քո մոտ։ Իմ հայրիկը մահացել է, ես ինձ մենակ եմ զգում։ Մտածեցի, որ ես ձեզ եմ ուզում տենամ, ես ձեզի շատ եմ սիրում ու ես ինձ մենակ չեմ զգա։ Ես էլ պետք է այլևս չթողնեմ, որ դու քեզ մենակ զգաս, որովհետև ես արդեն միշտ քո կողքը կլինեմ։ Քո համար այդ շորեր եմ վերցրել, ու կոշիկ ու կուրտկա, ամեն ինչ։ Մայկայով, նասկիով ամեն ինչ վերցրել եմ։ Ուզում եմ գնաս, փոխվես ու շուտ ներս գաս, լավ։ Ես ինձ վերցնում ես, մտնում ես ներս, փոխվում ես ու գալիս ես։ Ծախմ է։ Ենե։ Ստեփան ապերսիր ունեմ։ Շատ։ Մի քիչ մեծ է, բայց ոնց որ ոչինչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ապրես։ Կուրտկան կարաս մյուս տարի էլ հագնես, էլի։ Չէ՞։ Գնամ։ Իսկ կոշիկները ոնց է։ Լավ։ Նորմալ է։ Ճիշտ էլ եմ ուշմած, բայց դեռ ոչինչ։
Դե մենք գնանք մանկական սրճարան, մի քիչ կզբաղվենք, լավոր կանցկացնենք, հետո ինքը կգա տուն, գնա մամային հաջողարը։ Ինչ լավ կպահես, Ստեփան ապերինչի ջղայնացնես, խելոք կպահես, որ գող մնա ինքը քեզնից, լավ։ Դե վերջ, իսկ կարող ա շատ շոգա կուրտկան հանենք, թողենք տանը։ Դա։ Վերջ։ Դպրոցում սաղ երեխեքը երազում են, ես կամ հողորդունից իրանց երազած դերասանը գա, իրանց տենը։ Որիմ հողորդումը տենան, իրանք շատ կուրախանան, կեսը կնախանձի, կեսը կուրախանանա։ Ստեփան ապեր, դուք ես Սերի պապա եք։ Ես ինձ թվում է լավ, չաղ, փորով, սենց բաներով, շունիկների քիտիկներով, ականջներով, տենց պապա եմ։ Գժություններ եմ սիրում շատ անել։ Դուք տղա բալիկ չունեք։ Չէ։ Իսկ աղջիկ։ Երկու աղջիկ ունեմ։ Մեկը 10 տարեկան, 11։ Մեկը 5։ Իսկ անունները ինչ հա։ Մեկի անունը Իրենա, իմ մեծ աղջիկը։ Իսկ փոքր աղջիկաս անունը Մարտա է։ Մարտա։ Մարտա։ Լավ անունը։ Որ գնամ ինչ ասեմ իրանց կողմից։ Իրան գնացեք ասեք, որ աշխարհի ամենալավ պապան եք։ Ողջո՜ւն։ Ես իրանց կասեմ, որ ես տեսել եմ աշխարհի ամենալավ Ալենին։ Ստեփանապես հիմա մենք ուր ենք գնում։ Մենք հիմա գնում ենք մանկական սրճարան։ Երազել ես, չէ՞ լինես։ Մենք գնում ենք մանկական սրճարան։ Ուխ, ինչ լավ այսօր իմ ուրախորն է, իմ երազած տեղն եմ գնում։ Դե, այն ոնց էինք սովորել։ Մի հատ էլ։ Դես ինչ լավ տեղ ենք եկել։ Ես ամենալավ տեղն եմ։ Լմնա, այստեղ խաղալու ենք, ամուր բանել եմ ուտել։ Դես փոքր բանել եմ ուտել։ Որ գալիս են Բա, արի գժություններ անենք, հա։ Արի նա այսեն նա սենց խուլիգանություն անենք, հա։ Ես եմ գալի։ Մանկությունս իշեմ։ Գագա։ Ես չեմ մանում լսի։ Դու քա, ես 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 Ապրե։ Գնաց, գնաց։ Դուք դանակ պատարակաղով եք ուտում։ Օրինակ դանակը որ ձեռքով պետք է բռնել։ Քո կարծիքով ո՞նց են սովորացրել։ Ես։ Ոչ, պատարակաղը պետք է բռնեն ձախ ձեռքով, ձախը ցույց տուր, այդ է։ Հիմա բռնում ես այսպես, ոչ թե սենց, այլ բռնում ես մատերով։ Եվ ես էլ դանակը։ Հետո այս սրանք դնում ես մի կողմ, դիր։ Ես քեզ տալիս եմ այս պիցան, ու դու կծելով ուտում ես։ Կետչուպ լցնեմ։ Դե ձեռներով գեր։ Լավա։ Լավա։ Ինչ եք ուտում գիշերօթիկում։ Ճաշեր, բայց ամենաշատը մամայիս եպաշ ճաշերն եմ սիրում։ Ինչ ա մաման սարքում։ Բորշ։ Ուրիշ։ Բորշ, փլավ, մածուն, մածունաբանան ուտում եմ։
Իսկ բանում գիշերօթիկում ինչ եք ուտում? Ամեն տեսակի ճաշեր։ Քանի անգամ օրը? 4. 4? Համկեր համապատմի։ Ինձ հարա որ սաղ դեմքս կետչուպ լինի։ Շատ ալենում, որ մայրիկս չի կարողանում ճաշերը եփի։ Ես էլ չեմ նեղում, ասպեմ ոչինչ, ես տղամար տղայում։ Ապրես դու։ Ես ամենաշատը գիտես ինչ եմ սիրում։ Ինչ։ Վերմիշելով փլավ։ Ու շատ սիրում եմ մածունով։ Ու հիշում եմ, որ փոքր ժամանակ ես բան էի սիրում, սմետան։ Բայց այն ժամանակ շատ դժվար էր սմետան գտնելը ու ես ժամանակ առ ժամանակ սմետանի երես չէի տեսնում, բայց չէի նեղվում, որովհետև քո նման տղամարդ էի ու մտածում էի ոչինչ, կմեծանամ, այնքան փող կաշխատեմ, որ ես սմետանս կառնեմ, ես ինքս էլ կուտամ։ Հետո գիտես, իմ փոքր ժամանակ էլ ես շատ այդ մոտավորապես ապրում էի քո նման մի հատ այնպես փոճուր տան մեջ, էլի այնպես փոճուր քարակուսի մեջ, էլի ցուրտ էր, էլի այնպես խոնավ էր, բայց դες ես ասենք իմ մեջ շատ մեծ ուժ գտա, լավ սովորեցի, հետո իմ ուզած ինստիտուտը սովորեցի, ընդունվեցի եւ ավարտեցի։ Հետո դարձա դերասան ու զբաղվում եմ իմ սիրած մասնագիտությամբ։ Հիմա դու դրա համար պետքա աշխատես այս տարիքից, որ հետո դու դառնաս լավ դերասան կամ լավ ինժեներ կամ լավ վարորդ կամ լավ քաղաքացի քո երկրի համար։ Իմացա՞ր։ Ապրես։ Ես գիտես ինչ եմ ուզում ասեմ։ Իմ կյանքում էլ շատ դժվարություններ եղել, շատ դժվար։ Մենք էլ ենք այնպես փոճուր տան մեջ ապրել եւ մեր տունն էլ է միշտ խոնավ եղել, բայց ես դրանից չեմ ընկճվել, չեմ նեղվել, չեմ հոգնել։ Հակառակը ես ամեն ինչ արել եմ, որ շատ արժանապատվորեն այդ ամեն ինչի տակից դուրս գամ եւ դրել եմ իմ առջև նպատակներ ու փորձել եմ իրականացնեմ իմ առջև դրված նպատակները։ Հասկացա՞ր, ինչը եւ պետք է անես դու։ Խոսքես տալի։ Հիմա ես քեզ տանում եմ մեր թատրոն։ Մեր թատրոնը համազգային թատրոնն է, որտեղ ես խաղալու եմ այսօր ներկայացում։ Ես գլխավոր դեր եմ խաղալու, ես հուսով եմ, որ կհավանես այդ ներկայացումը։ Թատրոն երբեք չես գնացել, չէ՞։ Այսօր քո առաջին ներկայացումն է կնայել։ Պատկերացնում ես քո առաջին ներկայացումը, որտեղ խաղում եմ ես։ Ստեփան Ապերսայի մամա մեր երջանկությունը, որ ես առաջի անգամ գնում եմ կինոթատրոն ու ձեր դերերը նայեմ։ Բայց կինո չէ, մենակ թատրոն։ Հա։ Գնում ենք հիմա թատրոն։ Իմ ներքին ձայնն այնս հուշում, որ ես շատ հուզված եմ այսօր խաղալու, որովհետև իմ ամենա պահանջկոտ հանդիսատեսը այսօր լինելու է դարլիճում։ Գիտես ով այն պահանջկոտ հանդիսատեսը։ Դու։ Ուրախ՞ս։ Շատ։ Դե վազի։ Ո՞նց ես։ Լավ։ Լավ ես։ Անունդ ո՞նց է։ Ալեն։ Ալեն ջան, իմ անունը Անդրանիկա, շատ ուրախ եմ։ Մեր Արմինենա։ Ինչ ես լավն ես դու, համով բոլո։ Ուտուրիկ ես դու։ Ասենք նա, նա։ Արի ես եմ քեզ։ Համով եմ քեզ։
բարի։ Եկեք նա մյուսներ հետ ծան։ Opa! Մստի։ Ես Ալեն եմ, 8 տարեկան ապրում եմ մայրիկիս հետ։ Ես շատ եմ երազել տեսնել Ստեփան Ղաբարյանին, ու երազանքը վերջապես իրականացել է։ Ես տեսել եմ Բուբուլիկի հերոսներին ու Պանդան ինքներ։ Մենք էլ ենք ուզում սյոպին տենանք։ Ավա դու ես ուր եք արում։ Ստեփան ապրինց լիքը բաներ էր բերել, իմ սիրած բաները։ Ինչ, ինչ է ինչ։ Շարշիկներ, հաց, կերել ենք, հետո մենք գնացինք մանկական սրճարան, հաց կերան, ու ենքանք ստեղ։ Հազգային թատրոն։ Սո Սարգսյանը հայ ազգի մեծանուն մեծ քաղաքացի է եղել, մեծ դերասան է եղել։ Մենք բոլորս ավարտել ենք իրակուրսը, Դավիթ Հակոբյանն է դասավանդել դերասանի վարպետություն, Ստեփանը, ես, Արմինը, Անդրուշը, Հասմիկը նույն կուրսից են եղել, Ժաննան դեռ կուրսից չի եղել, ինքը եղավ փոքր է եղել։ Քո ամենը քո տարիքին է եղել։ Այսօր Ստեփան ապերը համազգային թատրոնում կներկայացում խաղը։ Ու այսօրվա ներկայացումը նվիրում ենք քեզ։ Ցավ, ի՞նչ կա, չկա։ Բարձանազդեմ խանգարես, չտուած խումբը չի, այսին ներկայացումն է, չէ՞, դեռ մի խաղաց։ Ինչ չորաճը չուցիլա, սորացնելը։ Ինչ ես ուզում դառնաս մեծանաս երազանքը։ Երազանքն է ես մեծանալ դերասան դառնալ, Ստեփան Ղաբարյանին։ Այսօր Ստեփան Աբերին և Ժաննա Քուլիկին տեսնես բեմում, թե իրենք ոնց են խաղում։ Այդ կենթանի շփու թատրոնը տարբերվում է նրանով, որ ինքը կենթանի շփում է։ Ավելի դժվար է, ես առաջ անգամ թատրոնում եմ լինում։ Ուրեմն այնպես կանենք, որ մանկական ներկայացումներին Ստեփան Աբերը քեզ միշտ կբերի։ Լավ, շատ լավ մանկական ներկայացումներ ունենք, շատ լավ։ Կգես կնայես։ Այսօր իմ ամենաերջանիկ օրն էր, որ ես տեսամ Ստեփան Ղաբարյանին։ Ամեն ինչ կա երջանիկ է, որ քեզ տեսա։ Բա, մեր համար շատ հաճելի էր քեզ հետ հանդիպելը, քեզ հետ ծանոթանալը, որ դու ես գեղեցիկ, խելացի տղա ես, ուզում ես դերասան դառնաս։ Բայց անպայման ես դառնա։ Դու ես առաջարկում եմ քեզ իրար հետ գնանք բեմ, ես քեզ ծանոթացնեմ բեմին, դահլիճին, ու մենք կամաս-կամաս պատրաստվանք ներկայացման, լավ։ Ոնց էինք անում։ Պայմանավորվել է իրար։ Ապրեք։ Հենց հիմա մենք բեմում ենք, ես մեր բեմի դեկորնա, դեկորացիանա, ձևավորումնա, նկարչական, որ հատուկ նկարիչ կա, որ միշտ ներկայացումների ժամանակ ինքը օգնում է, որպեսզի ռեժիսորը ձևավորի բեմը։ Իմացար։ Այս բեմը հարթակն է, որի վրա կանգնած ենք, իսկ այնտեղ դահլիճն է, 200 հոգի մարդ կարող է նստել այնտեղ, 200-ից 220, ուրախ ես, որ թատրոնում ես։ Հա։ Ուզում ես մի հատ բան արտասանենք ես ու դու։ Հա։ Ինչ ասեմ կրկնի հետս։ Հա։ Ձեռքերով։ Լինել։ Թե չլինել։ Թե չլինել։ Նստի ծնկների վրա։ Գնացինք։ Լինել։ Թե չլինել։ Թե չլինել։ Որն է։ Որն է։ Հոգեպես։ Հոգեպես։ Ավելի ազնիվ։ Ավելի ազնիվ։ Հա։ Իմ խեղճ։ Իմ խեղջ։ Յորիկ։ Յորիկ։ Հա։
չնա, ի՞նչ էր անում գծրում։ Աղբանոցից բան դուրս չի գալու։ Կարողացակեմ եմ, զարմեցուք վերջ։ Ես հենց սկզբից էլ հասկացա, որ դու արփեցող ես։ Հա, արփեցող եմ, բայց քեզ դրանից ոչ մի վտանգ չի սպառնում։ Հենց որ հանգստացին ես լիսը։ Դե, առանձնապես չես սխալվում, պարոն։ Ամենց էլ նույնիսկ սովորել է քաղաքը քաղաքը։ Այսինքն մի հատ բարձ էր բարի սպան։ Մի կեր բացանում եմ արսպի վրա։ Իսկ չեն կծում։ 10 րոպե որ մտնում էի ռեստորանների մեջ, այս էլ կայֆի տալ դուրս էին գալիս։ Ո՞նց անցավորդ։ Լավ։ Ես էլ եմ շատ ուրախ, որ մենք միասին շատ լավ որ ունեցանք։ Մենք ընկերություն կանենք, մենք ունեցանք իրար այսօր, ձեռքբերումներ ունեցանք, հաջողություններ ունեցանք, ուրախոր ունեցանք ու ուզում եմ, որ լավ օրվա, լավ ավարտ լինի։ Մենք բաժանվում ենք, բայց հանդիպելու նպատակով, օքեյ։ Մենք հիշում ենք, որ տղամարդ ենք, մենք ընկերներ ենք ու մենք միշտ հանդիպելու ենք, հեղա։ Ստեփանը պարտեզ չես մորանա, չէ։ Երբեք չեմ մորանա քեզ, երբեք։ Ես հիմա գնում եմ Տերշայի հետ հանդիպման, իսկ մենք կհանդիպենք էլի, լավ։ Բարեօրին, բարեկամ։ Ողնացեք դրեր։ Աստուհությունները։ Այ ինչով է տարբերվում այսօրվա քո օրը քո ապրած մնացած օրերից։ Իմ համար այսօր շատ պատասխանատու օր էր։ Դու այլևս իրավունք չունես, կարծում եմ, շատ սխալվելու, որովհետև կան մարդիկ, ովքեր քեզ նայելով ինչ-որ հետևություններ են անում և փորձում են լինել քեզ նման։ Պետք է հնարավորինս ձերբազատվես սխալ ճանապարհներից ու սխալ գործերից, փորձես կանգնել ճիշտ ճանապարհի վրա։ Իսկ հսա ինհամակրման ճանապարհը երկրատեսակ։ Ամենատպավորիչը այսօրվա քո համար որ պահն էր, կամ երեխան ինչ ասաց, որ հատկապես քեզ համար տպավորիչ դարձավ։ Ամենատպավորիչ պահերից մեկը երևի թերևս ամենահուզիչ պահերից մեկը շորը վրայիցս հանեցի, գլխարկը կենթանում, որովհետև ես հերոսի կերպարանքով էի իրան ներկայացել ու ես ուղղակի չգիտեի ինչ անեի, որովհետև ինքը չէր դադարում լացել, մայրն էլ չէր դադարում լացել, ինքն էլ չէր դադարում լացել։ Կարծում եմ օրվա ամենաօրվա մեղքն էր ինձ համար ու ամենահուզիչ պահն էր նաև ու ամենա թերևս հետաքրքիր բանը էր, որ ինքը ամբողջ կյանքում ուզում էր երշիկ ուտեր, երշիկի մասին էր երազում և ես մի քանի տեսակի երշիկ էի վերցրել ու հետ էլ, որ տեսավ, շատ հուզվեց, շատ հոգևորվեց էլ, իմ համար շատ հուզիչ էր,
այդ ճիշտ անհասկանալի անբացատրելի պահեր։ Մենք պետք է չափազանց ուրախ լինենք միմյանց հանդեպ։ Հենց այնպես չի կարելի ապրել։ Մենք պետք է ուրախ լինենք մեզ շրջապատող մարդկանց հանդեպ։ Շատ ուրախ եմ այսօրվա համար, որովհետև ես չգիտեմ ինչ տվեցի Ալենին այսօր, բայց ես հաստատ գիտեմ ինչ վերցրեցի իրանից։ Իրա ժպիտը երբեք չեմ մոռանա ու շատ ուրախ եմ, որ ինքը իմ կյանքում հայտնվեց ու ես պետք է փորձեմ պարբերաբար իր կյանքում ներկա լինել և ինչ-որ չափով այդ պատասխանատվությունը կրել ինձ վրա։ Ու վերջում մենք մեր կյանքում պետք է կարողանանք պատասխանատվություններ կրել։ Ինչ ընդհանրություններ կա նրա մանկության և քո մանկության միջև, կա ընդհանրություններ։ Հա, կա։ Մենք էլ ենք այնտեղ դժվար պայմաններում մեծացել։ Ես էլ եմ այդ պայմաններում մեծացել։ Մեր տունն էլ էր խոնավ, մեր տունն էլ էր շատ փոքր։ Ես էլ շատ դժվարությունների միջով եմ անցել։ Ես հիշում եմ, որ շատ սմետան էի ուզում, սիրում, բայց այդ ժամանակ չկար սմետան։ Հաց չկար ուտելու, ինչ սմետանի մասին էր խոսքը։ Առաջին անգամ հիշում եմ, որ բացեցի սառնարանը ու տեսա, բան, թթված էր։ Այդ իմ համար երևի իմ աշխարհումն է երջանիկ օրն էր։ Երևի այսօր այդ պահը Ալենը ապրեց, երբ որ այդ երշիկը տեսա։ Այս շատ հուզիչ է այդ պահը։ Ես կուզանամ, որ ինքը շատ լավ մարդ լինի։ Ես կուզեմ, որ ինքը լավ հայրենասեր և ազգասեր տղա դառնա։ Պիտանի իր ազգի, իր հայրենիքի համար։ Այս ամենակարևոր խորհուրդն է, որ ես ուզում եմ ինքը իր մեջ կրի։ Եվ հավատում եմ դրան, որովհետև այդ երեխու մեջ մի հատ անսահման մեծ բարություն կա, անսահման մեծ բարություն, իսկ բարի մարդը երբեք չի կարող սխալ ճանապարհով քայլել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ, Ստեփան ջան, և մի հավատ կարդալ, որ նաև բարի ու լավ օրվա շարունակություն ունենաս, արի եղբայր ջան։ Տեր ուղի ազգնացս մերի ճանապարհս խաղության, Տեր ուղի առաջնորդեղուց մեր ուզ և ամենահավատացլոս գնալ արդարության ճանապարհն երիկյանցը։ Ամենց, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։